Վրաստան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան։ Ինչ են անում Հայաստանի հարևանները։ Ինչ է կատարվում այդ երկրներում։ Վրաստանը ողջունում է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Իրանի Իսլամական Հանրապետության միջև հրադադարի մասին հայտարարությունը և դրական է գնահատում արդյունավետ միջնորդական ջանքերը։ X-ի իր էջում գրել է Վրաստանի վարչապետը։ Իրակլի Կոբախիձեն հույս է հայտնել, որ այդ քայլը կնպաստի լիցքաթափմանը և կայուն խաղաղություն կապահովի տարածաշրջանում։ Նախատեսվում է Վրաստանի երկաթուղիների թողունակության կրկնակի ավելացում, կառավարության նիստում հայտարարել է Իրակլի Կոբախիձեն։ Վրաստանի վարչապետի խոսքով կառավարությունը 2026-2028 թվականներին երկաթուղիների արդիականացման լայնածավալ ծրագիր կիրականացնի։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է 50 նոր լոկոմոտիվների և 1500 վագոնների գնում, ինչպես նաև ժամանակակից երկաթուղային համակարգերի ներդրում։ Վարչապետը նաև նշել է, որ ուղևորահոսքի էական աճ է կանխատեսվում։ Առաջիկա տարիներին տարեկան ուղևորահոսքը 2 միլիոնից կհասնի 5 միլիոնի։ Կոբախիձեն հավելել է, որ նախատեսվում է 10 նոր մարդատար գնացքի ձեռքբերում, ինչը թույլ կտա ապահովել ավելի արագ փոխադրումներ ինչպես տեղի բնակիչների, այնպես էլ զբոսաշրջիկների համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հետ հեռախոսազրույցում քննարկել է տարածաշրջանային զարգացումները և ԱՄՆ-Իրան հրադադարը։ Էրդողանն այն բնութագրել է որպես կրիտիկական հնարավորություն, որը պետք է ողջամտորեն օգտագործել կայուն խաղաղության համաձայնագրի ապահովման և այդ գործընթացը խափանելու ցանկացած փորձ կանխելու համար։ Նա նաև ընդգծել է, որ Թուրքիան կշարունակի և կընդլայնի աջակցությունը դիվանագիտական նախաձեռնություններին, սերտորեն համագործակցելով Պակիստանի և այլ բարեկամ երկրների հետ կայուն կարգավորման հասնելու համար։ Թուրքիայի նախագահն Իրանի շուրջ իրավիճակը քննարկել է նաև Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի հետ, շնորհակալություն հայտնել վերջինիս հրադադարի հաստատման գործում ունեցած դերի համար։ Էրդողանն ավելի վաղ ողջունել է ռազմական գործողությունների դադարեցումը, հույս հայտնել, որ այն անշեղորեն կպահպանվի։ Թուրքիայի նախագահի աշխատակազմից էլ ԱՄՆ-ի և Իրանի միջև հաստատված հրադադարը տարածաշրջանային կայունության և գլոբալ խաղաղության ապահովման նշանակալի հնարավորություն են անվանել։ Կայացել է նաև Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի նիստը Էրդողանի գլխավորությամբ։ Քննարկվել է Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Անկարան ողջունում է ԱՄՆ-ի և Իրանի միջև երկշաբաթյա հրադադարի մասին որոշումը, ասված է Թուրքիայի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Գերատեսչությունից ընդգծել են տեղում հրադադարի անշեղ պահպանման անհրաժեշտությունը, նշել տևական խաղաղության հաստատումը հնարավոր է բացառապես երկխոսության, դիվանագիտության և փոխվստահության միջոցով։ Թուրքիան պատրաստակամություն է հայտնել շարունակելու համակողմանի աջակցությունը Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադում կայանալիք բանակցությունների հաջող ավարտի նպատակով։ Թուրքիայի արտգործնախարարությունը դատապարտել է նաև Իսրայելի կողմից Լիբանանի վրա հարձակումները, հավելելով, որ դրանք ավելի են վատթարացնում իրավիճակը երկրում։ Անկարան անվերապահ աջակցություն է հայտնել նաև Լիբանանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանն էլ հեռախոսազրույց է ունեցել Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչիի հետ, վստահեցնելով, որ Անկարան շարունակելու է տևական խաղաղություն հաստատելու ջանքերը։ Արաղչին էլ շնորհակալություն է հայտնել Թուրքիային խաղաղության ուղղությամբ ջանքերի համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը խոստացել է նոր ավելի հուժկու հարվածներ հասցնել, եթե Իրանը խոչընդոտի գործարքը։ Ամերիկյան բոլոր նավերը, ինքնաթիռները, զինվորականները, լրացուցիչ զինամթերքը և այն ամենը, ինչ անհրաժեշտ է զգալիորեն թուլացած թշնամու ոչնչացման համար, կմնան իրենց տեղերում, Իրանում և այդ երկրի շրջակայքում, մինչև չհասնենք իրական համաձայնության։ Հորմուզի նեղուցը պետք է բացվի։ ԱՄՆ նախագահն ընդգծել է Թեհրանի ներկայացրած որոշ առաջարկներ ընդունելի են և կարող են ծառայել որպես բանակցությունների հիմք։ Թրամփը հավելել է, որ Իրանի հետ հնարավոր բանակցություններն անցնելու են փակ դռների ետևում։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ Իսլամաբադում նախատեսված բանակցություններին ընդառաջ Վաշինգտոնն արդեն խախտել է իրանական 10 կետանոց առաջարկի 3 հիմնական դրույթները։
Խախտվել է հրադադարը Լիբանանում, Իրանի օդային տարածք անօդաչու թռչող սարք է ներթափանցել։ Ուրանի հարստացման Իրանի իրավունքը չի ճանաչվում։ Նման իրավիճակում երկկողմ հրադադարը կամ բանակցություններն անհիմն են։ Իրանի արտգործնախարարն էլ ԱՄՆ-ին կոչ է արել ընտրություն կատարել, հրադադար պահպանել կամ Իսրայելի միջոցով շարունակել պատերազմը։ Նա դատապարտել է Լիբանանին Իսրայելի հարվածները, որոնց հետևանքով վերջին ժամերին երկրում 200-ից ավելի մարդ է զոհվել, 1000-ից ավելին վիրավորվել։ Անդրադառնալով Լիբանանի շուրջ ստեղծված իրավիճակին, ԱՄՆ փոխնախագահը հայտարարել է, հրադադարը չի վերաբերում Լիբանանին։ Բենյամին Նեթանյահուն էլ կրկնել է, ողջունում են ԱՄՆ Իրան հրադադարը, սակայն վճռական են վերացնելու լիբանանյան Հզբոլլա շարժումը։ Մենք դեռ նպատակներ ունենք, դրանց կհասնենք կամ գործարքի, կամ պատերազմի միջոցով։ Պատրաստ ենք վերսկսել պայքարը ցանկացած պահի։ Այս ընթացքում մեծ հաջողությունների ենք հասել։ Իսրայելն այժմ ավելի ուժեղ է, քան երբևէ, իսկ Իրանը ավելի թույլ, քան նախկինում։ Հարստացված ուրանն էլ Իրանից դուրս կբերվի կամ խաղաղ միջոցներով, կամ պատերազմով։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հեռախոսազրույցներ է ունեցել Մասուդ Փեզեշքյանի և Դոնալդ Թրամփի հետ, ընդգծել, որ հրադադարը հնարավոր լավագույն լուծումն է և կոչ է արել այն տարածել Լիբանանի վրա։ Մակրոնը հույս է հայտնել, որ հակամարտության բոլոր կողմերը կպահպանեն հրադադարը։ Դա անհրաժեշտ պայման է, որպեսզի հրադադարը լինի հուսալի և տևական, նշել է Ֆրանսիայի ղեկավարը։ Մակրոնը հավելել է, որ ցանկացած համաձայնագիր պետք է հաշվի առնի Իրանի միջուկային և հրթիռային ծրագրերի, նրա տարածաշրջանային քաղաքականության և Հորմուզի նեղուցում նավարկությանը խոչընդոտող գործոնների հետ կապված մտահոգությունները։ Նա նաև նշել է, որ Ֆրանսիան իր գործողությունները կհամակարգի Մերձավոր Արևելքում իր գործընկերների հետ։ Հեռախոսազրույց են ունեցել Իրանի և Ադրբեջանի արտգործնախարարները։ Աբբաս Արաղչին և Ջեյհուն Բայրամովը մտքեր են փոխանակել տարածաշրջանում անվտանգության ոլորտում առկա իրավիճակի և ձեռք բերված զինադադարի շուրջ։ Բայրամովը ողջունել է հայտարարված հրադադարը։ Ընդգծվել է հրադադարի ռեժիմի պահպանման կարևորությունը լարվածության թուլացման, բանակցությունների հաջող ավարտի և կայունության հաստատման համար։ Կարևորվել է հրադադարի հասնելու գործում Պակիստանի դերը։ Բայրամովը հույս է հայտնել, որ Իսլամաբադում կայանալիք բանակցությունները կլինեն արդյունավետ։ Նա նշել է, որ Ադրբեջանը միշտ պատրաստ է աջակցել տարածաշրջանում խաղաղությանն ուղղված նախաձեռնություններին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ, շնորհավորել Թեհրանի և Վաշինգտոնի միջև հայտարարված հրադադարի կապակցությամբ։ Փեզեշքյանը երախտագիտություն է հայտնել Ալիևին Ադրբեջանի կողմից ցուցաբերած մարդասիրական օգնության համար։ Մտքեր են փոխանակվել նաև երկկողմ համագործակցության հարցերի շուրջ։ Հեռախոսազրույց են ունեցել Ադրբեջանի և Ուկրաինայի արտաքին գործերի նախարարները։ Ջեյհուն Բայրամովը և Անդրի Սիբիհան քննարկել են երկկողմ հարաբերությունների ներկայացումն ու հետագա զարգացումը, վերահաստատել երկրների միջև համագործակցության խորացման հանձնառությունը։ Սիբիհան X-ի իր էջում տեղեկացրել է, որ կողմերը մտքեր են փոխանակել նաև գլոբալ օրակարգի հարցերի լայն շրջանակի շուրջ, ներառյալ անվտանգության ոլորտի մարտահրավերները, կապակցվածությունը, ինչպես նաև տրանսպորտային ուղիների և միջանցքների զարգացումը։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ճեպազրույցի ժամանակ արձագանքել է Մոսկվայում վարչապետ Նիկոլ Փաշինյանի և նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպման ժամանակ Ղարաբաղի թեման քննարկելու համար Ռուսաստանին բողոք հայտնած Ադրբեջանի ԱԳՆ հայտարարությանը։ Նրա խոսքով Մոսկվայի պատասխանը Բաքվին կփոխանցվի դիվանագիտական խողովակներով։ Ադրբեջանի ԱԳՆ-ն ավելի վաղ Ռուսաստանին կոչ էր արել քաղաքական քննարկումներում չօգտագործել Ղարաբաղի թեման։ Զախարովայի խոսքով Մոսկվան ըմբռնումով է մոտենում նրան, որ վերջին տարիներին Երևանն ու Բաքուն նախընտրում են ուղիղ երկխոսություն վարել առանց միջնորդների։ Միևնույն ժամանակ նա հավելել է, որ Ռուսաստանը պատրաստ է կողմերին ցուցաբերել աջակցություն հարաբերությունների կարգավորման բոլոր ուղղություններով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը հանդիպել է Դաշնությունում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան Ռահման Մուստաֆայևի հետ։ Քննարկվել են առևտրատնտեսական և մշակութային հումանիտար ոլորտներում երկկողմ համագործակցության վիճակն ու հեռանկարները։ Անդրադարձ է կատարվել արտաքին քաղաքական գերատեսչությունների գծով համակարգման արդիական հարցերին։
Ռուսաստանի արտգործնախարարության տվյալով արձանագրվել է փոխադարձ տրամադրվածությունը շարունակելու արդյունավետ համատեղ աշխատանքը ռուս-ադրբեջանական բազմակողմ կապերի և դաշնակցային փոխգործակցության հետագա ամրապնդման, ինչպես նաև Հարավային Կովկասում և Կասպյան տարածաշրջանում անվտանգության ապահովման և համագործակցության զարգացման նպատակով։ Վարդուհի Հարությունյան, հարևաններ։